շատ կարևոր քննարկման ենք հիմա ներկա, շատ կարևոր, ես նույնիսկ կարծում եմ չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ այս գումարման խորհրդարանի ամենակարևոր մի քանի օրենքներից եւ փոփոխություններից մեկն ենք այսօր քննարկում, բայց այդ քննարկման ընթացքում մենք շատ տենց զգուշավոր ձևակերպումներ ենք անում ռեյտինգային ընտրակարգի մասին խոսելիս, շատ կոռեկտ ենք արտահայտվում այդ մեխանիզմը ներդրողների մասին, ինչ է իրականում ռեյտինգային համակարգը։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ռեյտինգային համակարգը դա քաղաքական չարիք է, քաղաքական չարիք։ Ռեյտինգային համակարգը հնարավորություն չի տալիս, որպեսզի քաղաքական դաշտը ինքնամաքրվի։ Ռեյտինգային համակարգը հնարավորություն չի տալիս, որպեսզի այս դահլիճում քաղաքականությամբ զբաղվեն քաղաքական մարդիկ։ Իսկ եթե մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը զարգանա, եթե մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը լինի մրցունակ, դրա կարևոր գրավականներից մեկը այս դահլիճում քաղաքական մարդկանց ներկայությունն է, ոչ թե 50%-ով, ոչ թե 30%, ոչ թե 70%, այլ 100%-ով Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է ձայն տան, ոչ թե կուսակցության, իհարկե անդամները կուսակցության դեմքերը դրանք շատ կարևոր են, բայց ամենակարևոր բանը այս գործընթացի մեջ դա քաղաքական տեսակետն է եւ բանը, թե ինչ ծրագիր է առաջարկում կուսակցությունը, ներեգություն եմ խնդրում։ Ինձ թվում է, որ այսօր գրանցվելու են բոլոր падգամավորները, ովքեր որ ներկա են այս դահլիճում, գան եւ ասեն, որ սա շատ կարևոր փոփոխություն է։ Ես ցավում եմ, որ այս դահլիճում կան մարդիկ, ովքեր որ դեմ են քաղաքական դաշտի առողջացմանը միտված կոնկրետ քայլի իրականացմանը։ Շնորհակալություն ուշադրության համար։